տեսակին շխարերս շատ լավ ասվար էր, բնականա միատ գոլը, միատ պատականությունը հարց կարվալից էր, բնականա մենք էլ ոգտագործեցին մենք բոլլոր վեզերները, մենք շատ դրժվարդրությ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 ու խնդիրներն էինք, ռեզերվի կապած, պետք էր առաջ ուժերասնելու հետ կապած, ետ հարձակողի խնդիրն էինք չեր, ավա ամեն դեպքում մեր տիմը շատ էր խաղաց, շատ էր աշխատեց, ես չեմ դժգոհում խաղից, ընտակարապտրեքին այսօր բաղթի իրանց կողներ, սրես կայղապ վերահասկն էր դայ պասապարը, կապավ չաս սրես կատապքով, չնայաց ունեն հավաշկերթուներ, կանի մոմետ ունեն, իրեն դեպքում երբորդն է կարտեն սեցին դիրեկ պաշկոնովոր խաղա� Ես որ մենք կարայինք հաջողության հասնեինք, իրենց մոտ հաջողություն էր ապ։ Իշտ ամենացած խաղերի թանումատ են վերջի պասը, են վերջի փոխանցումներ, ոնց որ մեր մոտ եսօր լավ չեր։ Ստացվեց։ Բնական առաշության տասկում շատ սուր պասեր են տվե, իսօր իրանց մոտ մի տիսակ լավ չգնած էտ վերջի պասերը, դեմ մի լետ ինչ տենցել ալին, ամեն դեպքում ակցար շրջանը ծանար էր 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 չորսը, չորս խաղկա, ամենց որ ոչպան կորաշ չգնայինք էր չորսը խաղ կա, Ալաշկերտն էլ ունի խաղեր ծաներ, վերջին հաշվով, պյուրնիկա խաղալու, շիրակա խաղալու, մենք էլ ունենք, մենք չենք կարա ասեք, որտև եսօր մենք տենույնք, ամեր թիմ եսօր ամեն շիվ, որ բոլորներ համերա մի բան աստացվե, դա կարենք պտի փորձենք կրտնել։ Իհարկե, ամեն դեպքում տղաները, ես իմ թիմ տղաներից կորեմ, մարդական մտանդաշտ, տրամադրված, մոտիվացված մտանդաշտ, ֆուտբոլ ասենց ոտ կլինի, իսկ բոլորին համպյուրեն ուշադիր, հասկացա, ես ուշադիր նայել եք, մեմ ույչ ես ես տարի քանի ատակը խող խաղաց եմ, քանի ատադիպոք խաղաց եմ։ Բոլորը շուրը գնավող արգեցինք Ալեկսանդրին առաջ, սաղ գնդակների շուրը կարեցին։ Ու ես գիտեմ մոմիշ մծնելով, այսինքն մատ պաշխան մծնեին գնայինք, որ մենակ բոյովա դրա համար։ Նավեսը վերջի մի տասրոպ է տասնին ռոպեն էր նավեսը, այդ ժամանակ մենք ինչ պետի անեք, կենա շորին ու արգեցինք առաջ, տղեն մի քանի ատեք ընդակ կրեց, իսկ շատ լավ գրխով էլ ախաղում, իսկ Մեմովիչը միշտ թրնում է և ոչ մի անգամ դիպուկ հարված չի կատարել, նա մենակ կարում է գնդակը, բայց դիպուկ չի կատարում, հետի մենք մեր խնդիրն է։
դե շուրը կրվեց ու դիպուկ, հենց դրա համար շուրը երկու որակ ունի, ինքը համ լավ թռնում է, գնդակոտում զգում է, ամեն դիպուկ աղակում։ Իսկ Մեմովիչը մենակ կարում է, բացի եթե մենք ընդեք եղամել ունենք խաղացող, ջուներ ունենք խաղացող, մենք ռիսկի հետ դիմեցինք, իրենք պաշտպանով արեցինք։ Իսկ Մեմովիչը այդ խնդիրը, այդ խնդիրը մենք անգամ մարզումների ժամանակ, ամեն օր մարզումների ժամանակ, այդ մարդուն ասում եմ մարզիչների մարզակախմբի, որ փոխանցումներ տան, որ ինքը կատնում է, հարված չի անում, չի կարող հարված անի։ Ու այնքան լավ դիրքերից այս տարի մենք այդպես խնդիր ենք ունեցել։ Բալեիք ասում եք։ Այսինքն ինչ արեց։ Այ իրանք պետք չկարվեին, իրանց համար պետք չպարտվեին, ատաբարուն էին խաղում մարդիկ, ստացվեց, ինչ եղավ, Ղարվածներ մի հատ կոնտրաբանը հանը, սրեսկա գոլ մտավ ունի։ Յանի նույն ձևի կարող է մեր մոտ այդպես լինել, մենք արդեն բնականա այդ Մեմովիչ եւ ախորը մի քանի օկեն դեկային, այս մի հատ բողբինք մեկ էլ հետեւը կամգաստեինք։ Բայց այն էր հարցը, որ մենք փնտրում էինք հույսներս դա Վարդանի վրա, այսինքն հարցակողական ոչ ֆուտբոլիստներ էինք ուզում, բայց դա այսօր չունենք մենք այդպես։